Փարիզի քաղաքապետ Բերտրան Դելանոեն թեև առաջին անգամ է այցելում մեր երկիր, բայց իրեն հարազատ վայրում նույնիսկ ընտանիքի գրկում է զգում, քանի որ առաջին օրից արժանացել է ջերմ ու բարեկամական ընդունելության։ Հայաստանը Փարիզի սրտում է, քաղաքի 9-րդ շրջանի շատ թաղամասեր հաճախ փոքրիկ Հայաստան են կոչում։ Հայերի մասնակցությունը Փարիզի կյանքում անչափ մեծ է։ Դրա համար էլ քաղաքապետ դառնալով որոշեցի հիմնել Երևանյան այգին ու տեղադրել մեծ ընկոմիտասի արձանը, այդ վայրը դարձնելով հայերի համար յուրատեսակ հավաքատեղի։ Թեև առաջին անգամ եմ այցելում Հայաստան, սակայն հարազատության մեծ զգացում ունեցա։ Ինձ արժանացրին ջերմ, հոգատար ու ուշադիր վերաբերմունքի։ Այս օրերին Փարիզի քաղաքապետը Երևան պաշտոնականացը համատեղում է ֆրանկոֆոն քաղաքապետների միջազգային ասոցիացիայի գլխավոր վեհաժողովի նախագահության հետ։ Բերտրան Դելանոեն համոզված է, որ վեհաժողովի տարեկան նիստը մեր մայրաքաղաքում գումարել է ճիշտ էր եւ քննարկվող հարցերն էլ դրական արդյունք կտան։ Հայաստանը հնագույն երկիր է, հայներ պատմության ու հիշողություններին հավատարիմ ժողովուրդ։ Ուրախալի է այսօր լինել ձեզ հետ, ձեր կողքին, մուտիկից շփվել մի ժողովրդի հետ, որ ֆրանկոֆոն ընտանիքի մաս է կազմում։ Կարծում եմ, որ ճիշտ ժամանակն էր վեհաժողովը այս անգամ Հայաստանում անցկացնել։ Ֆրանսիայի նախագահի մեր երկիր պետական այցի տպավորությունները դեռ թարմ են։ Բերտրան Դելանոեն առանձնացնում է ֆրանս-հայկական համատեղ դպրոցի մնելու Նիկոլա Սարկոզիի առաջարկը։ Ըստ քաղաքապետի, հայերը մշակութային մեջ ժառանգության կրողներ են, միևնույն ժամանակ պատրաստ ընդունելու նորն ու ժամանակակիցը։ Դուք սերտորեն կապված եք ոչ միայն ֆրանսիական, այլև ընդհանուր ֆրանկոֆոն մշակույթին։ Ուրախալի է ուտեսանելի այն պատրաստակամությունը, որով Հայաստանում ցանկանում են ֆրանսերենը խորացված ուսուցանել կրթօջախներում։ Դրա ապացույցներից մեկը նախորդին բացված լինգաֆոնային դասարանն էր։ Այցելել Հայաստան ու չլինել մեծ եղեռնի հուշահամալիրում Փարիզի սոցիալիստ քաղաքապետը չէր կարող։ Տարիներ առաջ, որպես Ֆրանսիայի օրենսդիր, Բերտրան Դելանոեն մեկն էր այն ջատագովներից, որ ամեն ինչ արեց հայոց ցեղասպանության փաստին օրենքի ուշ տալու համար։ Այսօր հայ-թուրքական հարաբերությունների եւ ցեղասպանության շղթման համար պատժի մասին օրինագծի ընդունման քաղաքապետի դիրքորոշումը նույնն է։ Ճանաչել հայոց ցեղասպանությունը եւ պատժել այն ժխտողներին, միայն դա չէ հայ-թուրքական հարաբերությունների կարևոր օղակը, դա ողջ մարդկության մարտահրավերն է։ 20-րդ դարասկզբի ցեղասպանությունը հայերի հոգում է եւ մտքում։ Ամեն տարի ապրիլի 24-ին քաղաքապետարանում կազմակերպվող միջոցառմամբ մենք հույս ենք տածում, որ այդպիսի չարագործություններ այլևս չեն կրկնվի։ Լիլիթ Դավթյան, Նարեկ Եղիազարյան, ժամը լրատվական։